ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովի հայաստանյան պատվիրակության ղեկավար Արամ Սաֆարյանը ԲՀԿ-ից հսկայական ջանքեր է ներդրել եւ ընտրություններին հետեվելու համար Հայաստան բերել 66 դիտորդ։ Նրանք գործընթացը դրական են գնահատել։ Դե, քանի որ արտասահմանցիներն են գոհ, ինքը չի հակառակվում, դժգոհելն ասում է ծիծաղելի կլիներ։ Որտե՞ղ սա կնշանակի, որ աշխարհը մեզ ասում է՝ «Տղեք, ոչինչ»։ Բացի, մենք ասում ենք՝ «Բայց ի՞նչ ես ասում»։ Շատ վատ է։ Դեմկուսը դիտորդներին չի հավատում, ասում է՝ «Վախի մտնոլորտ կա, բանավեճեր չեն եղել, ընտրությունների այս սեզոնի հիտն էլ ընտրակաշարքներ»։ Այս ընտրություններում մենք չունենք հաղթող կողմ, բայց մենք ունենք մեկ միանշանակ պարտված կողմ՝ դա քաղաքացիական հասարակությունն է։ Ընտրակաշարքը նորություն չէ, եւ դա բոլոր ժամանակների արատ է։ Հին Հռոմից ու 19-րդ դարի արևմուտքից օրինակներ է բերում հանրապետական ռազմիկ Մարտիրոսյանը։ Գերմանացի փիլիսոփա Բերնշտայնը հստակ ձևակերպել է մի ձևակերպում, որ ես կարդացել եմ մոտ 30-35 տարի առաջ եւ փորձեմ բառացիորեն հիմա մեջբերում կատարել։ Ռուբլուն կոպեկի հավելումը շատ ավելի մոտ է բանվորի սրտին, քան ցանկացած գաղափար ապագայի մասին։ Ունենք նոր իրավիճակ եւ քաղաքական ուժերը պետք է փոխգործակցության ճկուն ձևեր գտնեն, ասում է ԲՀԿ ներկայացուցիչը։ Այն պատգամը, որը ստացել է ակուսակցություններից ամեն մեկը իր ընտրողներից, լուրջ պատճառ է, որպեսզի լուրջ ուսումնասիրություն եւ փնտրտուք արվի համագործակցության եւ մրցակցության այնպիսի ձևերի, որոնք մի կողմից երկիրը հեռու կպահեն արճակատումներից, ատելության եւ թշնամանքի նոր վիհից, բայց մյուս կողմից հնարավորություն կտան ուսակցություններին չդավաճանելու այն սկզբունքներին, որոնք նրանք ընդունել են։ Քաղաքական փորձագետ Վիգեն Խաչատրյանն առաջարկում է վերահսկողական գործառույթները տալ ընդդիմությանը, կատարողականը, իշխանությանը, որպեսզի լինի հավասարակշռություն, հետևապես նաև զարգացում։ Աննա Բալյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։